Տարադրամի 24/7 փոխարկում Fast Bank-ում. Միացյալ Նահանգների նախագահի թեկնածու Քենեդին տեսաուղերձով խոստացել է, որ իր վարչակազմը մոբիլիզացնելու է միջազգային հանրությանը պատժամիջոցներ կիրառելու Ադրբեջանի նկատմամբ ապահովելու հայերի անվտանգ վերադարձը Արցախ եւ աջակցելու նրանց ինքնորոշման իրավունքին։ Ֆրանսիական Le Figaro պարբերականի փոխտնօրեն Ժան-Քրիստոֆ Բուիսոնն իքսի իր միկրոբլոգում գրել է, թե Ադրբեջանն այնքան է ցանկանում խաղաղություն Կովկասում, որ նրա խորհրդարանը Միլիմեջ Լիսը, որը վերահսկվում է նախագահ Ալիևի կուսակցության կողմից, բանաձև է ընդունել, կոչ անելով ադրբեջանցիներին վերադառնալ արևմտյան Ադրբեջան, ասել է, թե Սյունիք, այսինքն Հայաստան։ Չինական կողմի հետ բանակցությունների արդյունքում առանց լրացուցիչ հավելավճարի 2024 թվականի հունվարի վերջին Երևան կներկրվի ևս 30 ավտոբուս։ Երևանի քաղաքապետը նշել է, որ մայրաքաղաքի հասարակական տրանսպորտի համալիր բարելավումը վճռականորեն կշարունակվի նաև 2024 թվականին։ Նախատեսված է ներդնել միասնական տոմսային համակարգ։ Իրանի իշխանությունները այսօր կախաղան են հանել 3 տղամարդու եւ 1 կնոջ Իսրայելի օգտին լրտեսության մեղադրանքով։ Այս մահապատժից մոտ 1 շաբաթ առաջ Սիրիայում սպանվել էր Իրանի հեղափոխական գվարդիայի բարձրաստիճան զինվորականներից մեկը, ենթադրաբար իսրայելական կողմի ավիահարվածից։ Թեհրանը սպառնացել էր վրեժխնդիր լինել։ Ուկրաինայում առնվազն 26 մարդ է զոհվել, 130-ը վիրավորվել անցած գիշերվա օդային հարձակումներից, որն ըստ Կիևի ամենաուժգինն էր արդեն մոտ 2 տարի շարունակվող պատերազմի ընթացքում։ Ըստ ուկրաինացի պաշտոնյաների, Ռուսաստանը գործի է դրել ամբողջ զինանոցը։ Ուկրաինայի վարչապետը հայտարարել է, թե թիրախում են եղել կենսական նշանակության ենթակառուցվածքները։ Ռուսաստանը սակայն պնդում է, թե խաղաղ բնակավայրերը չի թիրախավորում։ Լեհական բանակի գլխավոր շտաբի պետն էլ հայտնում է, որ ռուսաստանյան հրթիռ է ներխուժել Լեհաստանի օթային տարածք։ Այն արձակվել է Ուկրաինայի քաղաքների վրա զանգվածային գրոհի ժամանակ։ Տարածաշրջանային եւ միջազգային միուսնորությունները տեսաշարով։ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը մեկնաբանել է Հնդկաստանի կողմից Հայաստանին զենք վաճառելու հարցը, նշել, թե չեն կարող դրան նայել որպես կոմերցիայի դրսևորման։ Ըստ Բայրամովի, Հայաստանում ռևանշիստական տրամադրությունները դեռևս ուժեղ են եւ զենքի նման մատակարարումները դրանք էլ ավելի են ուժեղացնում։ Ադրբեջանի նախագահի հատուկ հանձնարարությունների գծով ներկայացուցիչ Էլչին Ամիրբեկովը ֆրանսիական Le Monde-ին տված հարցազրույցում հայտարարել է, թե երկկողմ հարաբերությունների վատթարացման պատճառը հայ-ադրբեջանական դիմակայությունում Փարիզի դիրքորոշումն է, ըստ ադրբեջանցի պաշտոնյայի անարդար եւ կանխակալ։ Ըստ Ամիրբեկովի, Հայաստանին դիվանագիտական, տնտեսական եւ ռազմական օգնություն ցուցաբերելով խաթարում է խաղաղության հեռանկարները։ Վրաստանի իշխող վրացական երազանք կուսակցության նախագահ Իրակլի Կոբախիձեն խոստացել է, որ մինչև 2030 թվականը Վրաստանը լիովին պատրաստ կլինի դառնալ Եվրամիության անդամ։ Երուսաղեմի հայկական թաղամասի վրա զինված հարձակումից հետո ձերբակալված 2 հայերը դատարանի որոշմամբ արդարացվել են։ Հիշեցնենք, նախորդին մի խումբ անձինք հարձակվել են Երուսաղեմի հայկական թաղամասի Կովերի պարտեզ տարածքում գտնվող հայերի վրա տարածքից հեռացնելու եւ ահաբեկելու նպատակով։ Արգենտինայի նախագահը մերժել է BRICS-ի անդամ դառնալու հրավերը։ Նա մի քանի օր առաջ պաշտոնական նամակներ է ուղարկել Սի Ցինփինին եւ Վլադիմիր Պուտինին տեղեկացրել որոշման մասին։ Միացյալ Նահանգների մարդահամարի բյուրոյի համաձայն վերջին 1 տարում աշխարհի բնակչությունն աճել է 75 միլիոնով, իսկ 2024 թվականի առաջին օրը այն կկազմի ավելի քան 8 միլիարդ մարդ։ Ուկրաինայի պետական պարտքը ռեկորդային մակարդակի է հասել։ Նոյեմբերի 30-ի դրությամբ պետական եւ պետական երաշխավորված պարտքը հասել է 140 միլիարդ դոլարի։ Դեկտեմբերի 29-ի գիշերը ռուսական զորքերը զանգվածային հարձակում են իրականացրել Ուկրաինայի մի քանի շրջանների վրա։ Լվովի եւ Խարկովի իշխանությունները զեկուցել են ուկրաինական հակաօթային պաշտպանության աշխատանքի մասին։ Ռուսաստանն օգտագործել է անօթաչու թռչող սարքեր եւ հրթիռներ։